իմաստով։ Խոսանք նոր կարևոր ձեռքբերումից, որի մասին խոսացել է, ով պիտի խոսար, եթե ոչ Մոնե Մխիթար Հայրապետյանը։ Իր այդ բարի դեմքով։ Իմացել եք, որ մենք տիեզերանավեր ենք արտադրելու։ Տիեզերագնացներ։ Տիեզերագնացներ չենք արտադրելու, տիեզերանավեր ենք արտադրելու, որով տիեզերագնացները թռնելու են տիեզերք։ Հա, դե գնացը էդի կոսմոնավտներ։ Գնացը կոսմոնավտ։ Էդ ինքն է մի հատ տիեզերագնաց է, էլի մի հատ։ Ուրեմն սրանց սաղին հավաքես, ուրեմն լսեք, մի անգամ մի հատ Սպուտնիկ եք ուղարկել։ Վեց երկրից գրեցին, ախպեր եկեք տարեք, խանգարում է, սաղ զբոյ է տալի։ Դուք տիեզերանավ որ ուղարկում եք։ Ասենք ակնհայտ չի, որ էդի գնալու է մի տեղ սխալ պարկովկա անի, կամ եսի ինչ լինի։ Տիեզերական կոնֆլիկտ մի հատ մեզ գցում եք բան ինտերգալակտիչեսկի պրոբլեմի մեջ։ Ասեն կարող է ուրիշ մոլորակից ուժ է, եթե կա այնտեղ կյանք, ասեն, ախպեր, լավ, էս երկիրը ձեռ չէինք տալիս, որտեվ դե նորմալ են իրանց պահում, բայց այն Մխիթար Հայրապետյանը որոշել է տիեզերագնացին բանը հագնի, տիեզերանավով գա էսյաները, մեր հողերը հանձնի բան։ Մարսից ասենք։ Վախենան, ասեն, էս համբալներ են, սա գալու են մեր հողերը հանձնեն։ В общем, խփեն ախպեր։ Հիմա որ ամենազավեշտալին։ Ես Տրամպի տեղը լինեմ, այս նախագծի դեմ սանկցիաներ կկիրառեմ։ Կասեմ, ախպեր, ինչ ուզում եք արեք, ձեր հողի վրա։ Տիեզերքի հետ, արա ձերը չի տիեզերքը։ Բայց Սպուտնիկ օրո, դուք հիշում եք, որ այդքան փող ծախսին, բա մեր այն դդումը բան գցում էր, մենք հիմա արդեն տիեզերքում ենք, մի հատ նկար ուղարկեցին, ապա չէր տենում այդ նկարի վրա։ Մեռնեմ թե Google Map-ը ավելի լավ նկար չի տալիս։ Մեռնեմ թե ասենք մի հատ այդպես նկարը վրեքներս նստավ մի եսիմ քանի միլիոն դոլար, հիմա արա դուք պրոստը նավ չեք կարող արտադրեք։ Ջրի նավ։ Ջրի դուք տիեզերանավ ո՞նց եք արտադրելու, արա։ Դու քեզ տեսել ես հայելում։ Դու նման ես մարդու, որը տիեզերքի հետ կարա կապ ունենա։ Արա, կարա կապ ունենա տիեզերքի հետ։ Էդ ինձ կապերից են, որ տիեզերքը իրան հուշել է, որ ինքը ուժեղ տղա է։ Մենակ տես կապ կարաս ունենա։ Կարա ունենա օրինակի համար, գիտես ինչ կապ, որ ինքը նման լինի ինչ որ մի հատ տիեզերական չհայտնաբերված թռչող օբյեկտի կամ քայլող օբյեկտի։ Ախպեր։ Բայց արա, լավ, ինչքան կարելի է բանական ոչ մի բանի հետ կապ չի կարող ունենալ։ Ինչ որ աստերոիդի, ծուռ աստերոիդի, ատեն պուճուրի, պուճուրի, որ տենց աստերոիդային անձրևներ են գալի։ Բան ինքը ոնց որ մի հատ աստերոիդ է լինի, որ եկել անգել է այս երկրի վրա, հելել ասել եմ, մի րոպե գնում նախարար դառնամ։ Պուճուր կտորներ, բայց արա ինչքան ԲՏ չէ, դի ԲՏ չի։ ԲՏ նախարար։ Նախարարը կարող է։ Այն մեկն էլ, բայց էդի չգիտեմ։ Էդի չգիտեմ։ Նայ, ինչքան կարելի է ցինիզմը։ Արա լավ, ոնց եք դուք կարում այսքան ցինիկ լինեք։ Ու մարդ կա հավատում։ Արա օրինակ ինձ մինչև այսօր, եթե ես մի բանին չեմ հավատում, ես չեմ կարում դա խոսամ։ Արա ես իմ պուճուր երեխեքին չեմ կարա դա խաբեմ։ Արա ոնց եք դուք կարում այդ դեմքով եկա հանրությանը ձեռ առնեք, արա։ Արա ինչ տիեզերանավ, արա մխո։ Մխո ջան, ինչ տիեզերանավ, արա դաժե ջան եմ ասում, արա ինչ տիեզերանավ, արա։ Արա դուք կարացեք գոնե մի հատ նորմալ նրբերշիկ արտադրեք, արա։ Չեմ ասում։ Արա նրբ չէ, երշիկ, հա, նուրբն էլ իրանց։ Բան, արա մի բան արտադրեք։ Արա ասենք, էս մի հարցում, էսի, էս ինչ բանն է արել։ Արա բայց նավահանգիստ էին անում, չէ, այ չոր բան, էդ էլ չստացվավ, ախպեր, ծով էլ, արա ոչ մի բան, օրս չեմ ասում, արա մի արտադրեք դուք ոչ մի բան։ Մի ոչ մի բան մի արտադրեք, ախպեր։ Ինչքան մնաց ձեզ էդ, ես չգիտեմ։ Արա միակ բան որ կարող են արտադրել սուտն ու կեղծիքն է, էդի ուժեղ են արտադրում։ Այդտեղ դուք չեմպիոն եք, արա բայց սուտն ու կեղծիքը մի համեմեք։ Մարդկանց բանականությունն ու ինքնասիրությունը բացահայտ ծաղրող երևույթներով։ Ամոթ է, արա։ Ինձ որ ասենք, նայ, մի հատ նոր իշխանություն գա, ասի Վազգեն ջան, 1 միլիոն դոլար փող եմ տալի, հայտարարի, որ տիեզերա նավեր ենք շուտով ունենալու, կասեմ չեմ կարող, օրս արավ։ Բայց ինչքանով կար ասել ասա։ Արա դե միլիարդներ պետք լինի, որ էդի խափեն, բայց չէ, մի միլիոնով է կթռնեի, բայց որ այդ փողը հետո դնենք պետության բյուջե, ասենք։ Հա որ տիեզերանավ սարքես։ Մարդկանց ասեմ կներեք, խափել ենք, չէ, էդի չենք սարքի, բայց խափել եմ, որ այդ սաղի նա ինչ լավ է հիմա։ Մի հատ խափեցի, ասենք։ Բայց էսի ձրի, ապե, ձրի։ Ձրի որն է, ինչքան է փող ստանում էսի։ Այդքանով հելում ասում եմ, մենք հեսա տիեզերա նավեր ենք ունենալու։ Արա կարող է չգիտի ինչ է տիեզերանավը։ Այդի ուրիշ հարց։ Դե անասուն է, չէ՞, էսի աղբերը տեսել ես, որ են երգում էր։ Հրագի աղբերն է էսի հարազատ։ Հրագի չէ, արա, այն մյուսի։ Այն մյուսի, ինչ էր այն մյուսի։ Հրագը համեմատաբար ավելի նորմալ։ Չէ, երկուսն էլ իմբեցիլ են, բայց այն մեկը вообще բան էր։ Քայլ արա, էդ Չէ, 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 էդի չէ, էդի Հրագն էր։ Բա որ մեկն էր արա դրա աղբերը։ Արա այն բանը, այսօր ես անում եմ իմ Հայկ ստվեր։ Ստվեր։ Ահա, ստվեր։ Ստվերի հարազատ աղբերը, ոնց դա ակնհայտ է, չէ, որ էսի կարա չհասկանա ինչ իմաստով։ Տեքստը տվել են, ասել են, բան ջան, Մխո ջան, գնա այս տեքստը ասա։ Էս ասել է, բայց հաստատ точный ինֆորմացիա, ասել են աղբեր միլիոն տոկոս։ Այդ Սպուտնիկը որ ուղարկեցինք, պարկովկի տեղ էր ման գալի։ Հիմա տեղը գտել ենք, հեսա արտադրենք, այնտեղ սիրուն պարկով գնալու են մտնեն ապեր այդ բանի մեջ, ՄԿՍ-ի մեջ, տրակցնեն, վերջը համաշխարհային պատերազմ մեր վրա, ախպեր։ Միշտ եզերական կոնֆլիկտ։